Բարև ձեզ, այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք քաղաքագետ Երվան Բոզոյանի։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Բոզոյան, սկսենք թիմ ընտրություններից, որոնք բավականին երկար ժամանակ է, հետևանքները մենք դեռ չենք կարողանում լուծել։ Սրանք կարծես թե հիմնականում արվեցին քաղաքական ճգնաժամը, որ ինչ որ կերպ լուծելու համար, բայց այդ ճգնաժամը փաստորեն ավելի խորացավ։ Ինչ է տեղի ունենում թիմ ընտրությունների մասով, որ մենք այդ ընտրություններից հետո էլ չեն կարողանում այդ խնդիրները լուծել։ Ես կարծում եմ, որ թիմ ընտրություններում շատ հասկանալի բան է կատարվում, իշխանությունը ձևավորում է տեղական իշխանություններ։ Այսինքն իշխանությունը ունի հեռահար նպատակ վերարտադրվելու եւ ինքը տեղական կառույցներում ձևավորում է սեփական իշխանություն։ Եվ այդ սեփական իշխանության ձևավորումը կապ չունի ընտրության արդյունքների հետ։ Հիշում եք, որ Գորիսում մարդը ընտրվեց 60%-ից ավել ձայնով, բայց իրեն տարան բանտ, միանգամից ըստ էության չեղարկեցին այդ խնդիրը։ Նույնը կարելի ասել այլ տեղերում, Վարդենիսում։ Այսինքն իշխանությունը փաստացի կարելի ասել ձևավորում է սեփական տեղական իշխանություն բոլոր երկրի բոլոր տեղամասերում, որպեսզի կարողանա հետաբայում կենտրոնական իշխանությունը կարողանա հեշտությամբ վերարտադրվի։ Եթե իշխանությունը չունենա հեարան տեղերում, ինքը չի կարող վերարտադրվել կենտրոնական մասով։ Դրա համար ինքը փաստացի ձևավորում է տեղական իշխանիկներ ողջ Հայաստանով մեկ, սա է խնդիրը։ Հետևանքները ինչպիսին են լինելու։ Հետևանքները նաև ում համար։ Իշխանության համար հետևանքները շատ լավ են լինելու, որտեղ ինքը վերարտադրվելու է։ Հասարակության համար, քաղաքական դաշտի համար շատ վատ է լինելու, որտեղ քաղաքական դաշտը պետք է նախապես մտածեր եւ ինչ աներ, որպեսզի տեղական համակարգում միասնական քաղաքական համակարգեր ձևավորել, թույլ չտար, որ իշխանությունը վերարտադրվի։ Ես տեսեք մի օրինակ բերեմ, Վրաստանի անցած տեղական ընտրություններում բոլոր տեղական ընտրությունները ընդգծված քաղաքական բնույթ ունեին։ Այսինքն իշխանությունը դժվարությամբ հաղթում էր 1-2%-ով հիմնական ընդդիմադիր քաղաքական ուժին, Սաակաշվիլի ուժին։ Հիշում եք, Բաթումիում, բանում այդ Զուգդիդիում, Թբիլիսիում, Ռուստավիում, բոլոր խոշոր քաղաքներում ընդդիմությունը ներկայացված էր հիմնական ընդդիմադիր միավորումով։ Տեսեք, Հայաստանի տեղական ընտրությունները անտեր վիճակի մեջ է, այսինքն քաղաքական ընդդիմությունը փաստորեն ներկայացված չէ ոչ միտեղ, այդպիսի բան նոնսենս է քաղաքագիտական տեսակետից, հասկանում եք։ Հիմա իշխանությունը անում է ինչ ուզում է, այսինքն տեղական մակարդակով իշխանությունը վերարտադրում է ամենալպտի ձևով, որտեղ դիմադրություն չի ստանում։ Քաղաքական դիմադրություն չկա, խոսքերից, բաներից, ջղայնությունից բացի առարկայական որևէ լուրջ դիմադրություն չկա։ Դիմադրությունը տեղական շրջանակների կողմից է, տեղական մարդիկ դժգոհում են, տեղական հեղինակությունով փորձում են դիմադրել, բայց դե բնականաբար չեն կարող դիմադրել, որովհետև հասարակ շարքային քաղաքացին, ինչքան էլ որ հեղինակությունն է տեղում, չի կարող դիմադրել կենտրոնական իշխանությանը։ Իրան պետք է քաղաքական աջակցություն, լուրջ քաղաքական, որը չունի։ Սա խայտառակություն է իմ կարծիքով, դրա համար իշխանությունը անում է այն, ինչ որ ուզում է։ Պարոն Բոզոյան, խոսենք Ղազախստանում կատարվող դեպքերի մասին, այն մասով, որքանով որ մեզ հետ կապ ունի։ Մենք այնտեղ զորք ուղարկեցինք, որը բավականին քննարկումների եւ քննադատությունների առիթ դարձավ։ Ինչու մեր իշխանությունները նման որոշում կայացրեցին։ Հիմնական նպատակը ո՞րն էր։ Տեսեք, ես այստեղ ճիշտ ասած կուզեմ ավելի վեր կանգնել ներքաղաքական ներկուլիսային խնդիրներից, ավելի փորձեմ պետական շահի տեսակետից դիտարկել։ Այն ինչ որ կատարվեց Ղազախստանում, դա արտաքուստ նման էր ժողովրդական բողոքի, որը այդպես էլ կար, որտեղ 30 տարի Նազարբաևի կլանը իշխում էր, կար մեծ հոգնածություն, ըստ էության ես կարծում եմ, որ ցանկացած երկրում 10 տարուց ավել եթե մարդը իշխում է, առաջանում է հոգնածություն։ Առավել եւս եթե 30 տարի այդ մարդը իր ընտանիքով իշխել է, պատկերացրեք, ինքը ունի հսկայական միլիարդներ ունի, իսկ մարդիկ շարքային քաղաքացիները լավ չեն ապրում։ Իհարկե, Ղազախստանցի միջին մակարդակով Հայաստանցուց 2 անգամ ավելի բարձր մակարդակ ունի, մեր մոտ $4600 է մեկ շնչի վրա համախառն ներքին արդյունքը, այնտեղ $9000 է, բայց եթե մենք հաշվենք թե Ղազախստանը ինչ հարուստ երկիր է, ինչ հումքեր ունի, չէ, նավթի, գազի պաշարներ ունի, բան ունի, ապա կարելի ասել, որ այդ ժողովուրդը ավելի մեծ սպասումներ ունի իր կենսամակարդակի համար եւ տեսնում է, որ 30 տարի իշխում է մի ընտանիք։ Իր, չգիտեմ, փեսաներով, տղաներով, աղջիկներով, բաներով, դրանք սա Ղազախստանի հիմնական բարիքները սեփականաշնորհել վայելում են, իսկ հասարակ մարդիկ ապրում են, այսպես ասած, սպասարկում են իրենց շահերը, ել չասեմ, որ այնտեղ կարելի ասել, որ արևմտյան կորպորացիաների գերշահույթները ուղղակի զարմանալի մակարդակի բնույթ ունեն, որտեղ այդպիսի գերշահույթներ, որտեղ ինչպես Ղազախստանում է, շատ մեծ երկրների ճնշողմացիամասում այդպիսի բան չկա։ Այսինքն շատ առատ Նազարբաևը բավականին առատ է գտնվում արտասահմանյան կորպորացիաների նկատմամբ եւ շատ համեստ է իր սեփական ժողովրդի հանդեպ։ Բայց մի կողմ թողնենք այդ ամենը,
Այստեղ կան նաև այլ գործոններ, իհարկե Ղազախ ժողովուրդը որպես միասնական ժողովուրդ բաղկացած է մի քանի կլանային ազգային խմբավորումներից, ջուզերից, որտեղ 8-ից 10 ջուզ կա այնտեղ, որից ընդհանրապես Նազարբայևի կլանը գերակշիռ դեր է կատարում, մնացածները դժգոհ են։ Եվ բնականաբար այդ 30 տարվա զարգացման ընթացքում մյուս կլաններն են հզորացել ու ժղացել բան, եւ նրանք են ուզում իրենց փայը այդ զարգացման մեջ, եւ իրանք չէ բանը քողարկված դժգոհություն ունեին Նազարբայևի նկատմամբ։ Երբ որ Տոկաևը նշանակվեց նախագահ, շատերը մեծ հույս ունեին, որ Տոկաևի միջոցով նրանք կփորձեն Տոկաևին ուժեղացնելով թույլատնեն Նազարբայևին եւ տնտեսական դաշտում իրենց դիրք ունենալ։ Տոկաևին էլ էր դա շահավետ, բայց այն ինչ որ կատարվեց Ղազախստանում, ուղղակի վերեր բոլոր պատկերացումներից, որովհետեւ եթե գազի գնի բարձրացման պատճառով բնական բողոք առաջացավ ժողովրդի մոտ, բնական բողոք կար Նազարբայևի նկատմամբ, ապա հունվարի 5-ից հետո այդ բողոքը վերածվեց զինված խմբավորումների պայքարի, այսինքն այն կլանները, որոնք կային, քանի որ Ղազախստանում Նազարբայևը թույլ չէր տվել որևէ քաղաքական դաշտ ձևավորվի, այնտեղ քաղաքական կուսակցություններ բաներ գոյություն չունեն։ Հասկանում եք, այնտեղ մարդու իրավունքների հասկացողությունը շատ խիստ պայմանական բնույթ ունի, խիստ ավտորիտար երկիր է, ինքը պարզապես զարգացող երկիր է, դրա համար ինչպես հիմա մեզ մոտ։ Չէ, այնտեղ ավելի ուժեղ, խիստ մեր մոտ ֆորմալ իմաստով քաղաքական դաշտ կա, օպոզիցիա կա, քաղաքական կուսակցություններ կան, այնտեղ այդպիսի բան գոյություն չունի։ Քանի որ այդպիսի բան գոյություն չունի, կլանները, որ դժգոհ էին Նազարբայևից, չեն կարողանում իր դժգոհությունը վերածվեին քաղաքական կուսակցությունների միջոցով։ Դրա համար նրանք ձևավորում էին զինված խմբավորումներ, զինված խմբավորումներով այդ խնդիրը փորձեն լուծել, ինչպես որ Қырғызստանում կատարվեց, հասկանում եք, բայց այդ փորձը իրենց անհաջող ստացվեց, որովհետև մեծ հաշվով այս չամտեց հապկը, Պուտինը հասկացավ, որ եթե Ղազախստանը վերածվի քաոսի, ապա դա խիստ վտանգավոր կլինի, որովհետև Ղազախստանը անմիջապես սահմանակից է Ռուսաստանին, Ռուսաստանին պարզապես կպած է, ընդ որում ինքը մաքսային ԵԱՏՄ տարածքը միասնային մաքսային, այսպես ասած, ազատ գոտի է, եւ կարելի ասել, որ եթե Ղազախստանը քաոսի մեջ վերածվի, այդ քաոսը կարող է տարածվի նաեւ Ռուսաստանի վրա։ Եվ այդ հանգամանքը հաշվի առնելով Պուտինի համար կյանքի խնդիր էր փրկել Ղազախստանը այդ քաոսից։ Պարոն Բոզյան, հիմա կխնդրեմ, որ մեր գործողությունների մասով խոսենք, մեր իշխանությունների գործողությունների մասով, որովհետև օրինակ գաղտնիք չէ, որ Ղազախստանի իշխանությունները ունեցել են պրոադրբեջանական դիրքորոշումներ տարբեր հարցերի հետ կապված, մեր այս չափ աջակցությունը ինչով էր պայմանավորված։ Տեսեք, դուք ունեք միակողմանի տեսակետ այդ պատկերացում այդ հարցի շուրջ, ցավոք սրտի մեր հասարակությունը չի օբյեկտիվ ինֆորմացված չէ այդ իմաստով։ Ուրեմն եթե մենք համարում ենք, որ միակողմանի հաշվի առնելով այն հանգամանք, որ Տոկաևը շնորհավորեց, հա, հաղթանակի հետ կապված, դա նկատի ունենք։ Բայց իրականում Ադրբեջանը խիստ դժգոհ էր Ղազախստանի դիրքորոշումից, որովհետև Ղարաբաղյան պատերազմի ժամանակ, 44-օրյա պատերազմի ժամանակ, գիտեք, որ օդային տարածքը Վրաստանի կողմից փակ էր։ Դուք գիտեք դրա մասին։ Բայց Ռուսաստանը օգտագործում էր Ղազախստանի օդային տարածքը։ Եվ ըստ էության Ադրբեջանը մի քանի անգամ փորձել էր կանխել դա, բայց չէր ստացվել։ Այսինքն Ղազախստանը բաց էր թողել իր օդային տարածքը եւ ադրբեջանցիները փաստերով փորձում էին հիմնավորել Տոկաևին եւ Ղազախստանի իշխանություններին, որ պետք է կանխվել չեզոք դիրքորոշում ունենալ, որ ինքը թուրքալեզու երկրների անդամ է, բայց դա չհաջողվեց, որտեղ Ռուսաստանից կախվածությունը Ղազախստանի կողմից շատ ավելի մեծ էր եւ Ռուսաստանին պետք էր, որ այդ օդային տարածքը բացվեր, որպեսզի աջակցեր Հայաստանին եւ Ղազախստանը ըստ էության կարելի ասել, որ այդ իմաստով ենթարկվեց Ռուսաստանին։ Եվ այդ իմաստով Ադրբեջանում խիստ դժգոհություն կա, բայց այդ դժգոհությունը թաքնված բնույթ ուներ։ Այդ իմաստով համարել, որ Ղազախստանի դիրքորոշումը պրոադրբեջանական էր, խիստ վերապահումներով է եւ դա միակողմանի պատկերացումների արդյունք է։ Ինքը ըստ էության կարելի ասել ավելի բալանսավորված էր։ Ինքը թուրքալեզու պետությունների միավորման անդամ է։ Այսինքն ինքը թուրքալեզու պետությունն է, ինքը օբյեկտիվորեն չի կարող պրոադրբեջանական չլինել, հասկանում եք, բայց ինքը ըստ էության բավականին չեզոք դիրքորոշում ունեցավ, ավելի նույնիսկ ավելի չեզոք, քան օրինակ Վրաստանը փակել էր օդային տարածքը, Ղազախստանը ոչ։ Հասկանում եք, ինչ որ բերում է շնորհավորանքներին, ապա շատ երկու, օրինակ նույն հարևան Իրանն էլ է շնորհավորել Ադրբեջանին։ Բայց մենք կարող ենք ասել, որ պետք է նեղանանք Իրանից եւ հայտարարենք, որ Իրանը մեր թշնամին է։ Իհարկե ոչ, մենք պետք է պարզունակ հասարակությունից, պարզունակ պատկերացումներից վեր կանգնենք, դառնանք լուրջ ազգ։ Եթե մենք այդ լուրջ ազգը չդարձանք, հիմա մենք մեր այս գործողություններով դառնում ենք լուրջ ազգ։ Ես ասեմ ձեզ, գիտեք, ես sense ձևակերպեմ, գործողությունները Հայաստանից շատ քիչ բան էր կախված, որ ինքը ինչ որ գործողությունները լուրջ բան քննարկենք, որովհետեւ
Հայաստանը այսօր ղեկավարում է ՀԱՊԿ-ը, ինքը օբյեկտիվորեն չէր կարող այդպիսի որոշում չկայացնել եւ չէր կարող զոր չուղարկել։ Շատ պարզ, որովհետեւ ցանկացած նման քայլ կընկալվեր որպես լուրջ դեմարշ Ռուսաստանի դեմ, Հայաստանի այս իրավիճակը, այսպիսի իրավիճակի մեջ գտնելու ուղղակի կլներ դա մեծ վնաս կտար Հայաստանը, բայց ինքը ըստ էության ասել ողջունել, ասել որ ինքը շատ լուրջ քայլ է կատարել, այդպիսի բան չկա, դա տարրական քայլ էր, որը ուղղակի անխուսափել էր նման քայլը, որովհետեւ դրա հակառակ կողմը հետևանքները շատ ավելի մեծ կլինեն, որովհետեւ Ղազախստանի կայունության խնդիրը Պուտինի համար դա թիվ 1 խնդիրն էր, եւ այստեղ եթե Հայաստանի կողմից որևէ խոչընդոտ լիներ որևէ ձևով, դա միանշանակ ընկալվեր ընդգծված հակառուսական քայլ։ Հիմի Փաշինյանը իր, այսպես ասած, դարակում այնքան հակառուսական քայլեր է կատարել, Խաչատուրովի ձերբակալությունը, երկրորդ նախագահի ձերբակալությունը, Պուտինին ծաղրելու այդ ամբողջ այդ բանը հիշում եք, մինչև պատերազմը, բան, այս վերջերս չգիտեմ, այդ Ալեն Սիմոնյանի ելույթները, որ Ղարաբաղը փաստորեն ռուսները հանձնեցին, այդ շարքին եթե մի հատ էլ սա գումարվեր Փաշինյանի կողմից, դա ռուսների համբերության բաժակ ուղղակի կարող է լցվել։ Եվ այստեղ ասել, որ բանը Հայաստանը այլընտրանք ուներ, դա կներեք չեմ ուզենա մեկնաբանել, այդպեսի այլընտրանք ուղղակի Հայաստանը չուներ։ Մենք ընդհանուր առմամբ որպեսզի մենք կարողանանք օբյեկտիվ գնահատենք Հայաստանի վիճակը, այստեղ ամենակարևոր խնդրեմը սրա մեջ է։ Մենք օբյեկտիվ չենք կարող հասկանալ, թե մենք ինչ վիճակի մեջ ենք։ Մենք ըստ էության ազատ անկման վիճակի մեջ ենք։ Մեր մոտ պետականությունը իներցիոն բնույթ ունի։ Մենք մեր տարածքները չենք կարողանում վերահսկենք։ Մեր կոմունիկացիաների ապագան անորոշության մեջ է։ Այսինքն այս պայմաններում մենք մեր, այսպես ասած, որոշումներ կայացնելու քայլերը բավականին զգույշ պետք է լինել։ Չէ, ինքնուրույն ենք մենք կայացնում, բայց այդ ինքնուրույնության համար մենք պետք է պատասխանատվություն կրենք։ Ինչպես որ պատասխանատվություն կրեց Փաշինյանը իր այս վերջին քայլերի ընթացքում, որի արդյունքում եղավ պատերազմ, հա, հիմա էլ պետք է մենք կարողանանք շարունակել այդ պատասխանատվությունը կրել։ Մենք չենք հասկանում, որ մենք դեռ երեխա ազգ ենք։ Մենք չենք հասկանում, եթե մենք երեխայական որոշումներ ենք կայացնում, մեզ կարող են պատահի ոտի տակ գցեն։ Դրա համար մենք պետք է կարողանանք լրջանալ եւ վերջապես լրջանալու արդյունքում պետք է լուրջ քայլերի դիմենք, որպեսզի կարողանանք դուրս գանք այս իրավիճակից։ Մենք ամոթալի վիճակի մեջ ենք, մենք ֆուտբոլի գնդակի կարգավիճակի մեջ ենք այսօր հայտնվել։ Մենք ուզում ենք շարունակենք այսպես վիճակի մեջ մնալ։ Իհարկե ոչ, մենք պետք է ամեն ինչ անենք, որ այս վիճակից դուրս գանք։ Ամոթ է վերջը։ Մենք ասում ենք, որ չենք ուզում գնդակի կարգավիճակում լինել, բայց ոչինչ ինչ ենք անում։ Որպեսզի մենք գնդակի կարգավիճակի մեջ լինենք, մենք պետք է գնդակ չդառնանք։ Գնդակ չդառնալու համար նախ պետք է մենք կարողանանք լրջանանք որպես ազգ, մենք կարողանանք փոխենք այս իրավիճակը, որովհետև այս կոնֆիգուրացիան քաղաքական, որ այսօր Հայաստանում կա, ուղղակի ամոթալի է աշխարհի տեսակետից, որովհետև մարդը պարտվել է պատերազմի արդյունքում եւ մնացել է իշխանության մեջ։ Դա ոչ միայն մեր բոլորիս ամոթն է, դա ոչ միայն իր մեղքն է, նաեւ մեր մեղքն է։ Հասկանում եք, ֆիզիկայի Նյուտոնի 3-րդ օրենքի համաձայն այստեղ ոչ միայն Փաշինյանի մեղքն է, այլ նաեւ մեր բոլորիս մեղքն է, որ ինքը մնացել է իշխանության մեջ։ Հասկանում եք, մենք պետք է խոստովանենք դա եւ անկեղծ խոստովանենք հայելու առաջ, որովհետեւ եթե ինքը մնացել է իշխանության, ապա մենակ ինքը չի, որ իր պատճառը չի, մեր մեջ պետք է այդ պատճառը ման գանք, այլ ոչ թե անընդհատ փնովենք, որ չգիտեմ ինչ է։ Եթե մեր մեջ այդ պատճառը ման չգանք, մենք կնշանակի, որ մենք արժանի ենք այս իրավիճակին։ Սա շատ ակնհայտ եւ պարտադիր ճշմարտություն է։ Բայց դրա համար, որպեսզի մենք դա հասկանանք, մենք չպետք է պարզունակ որոշումներ կայացնենք, եթե Փաշինյանը մի քայլ է կատարում, մենք դրա հակառակը պետք է անենք կամ չգիտեմ ինչ էլի։ Մենք պետք է սեփական օրակարգ ունենանք, պատկերացում ունենանք, թե երկիրը ոնց պետք է զարգանա, երկիրը ինչ պետք է արտաքին եւ ներքին քաղաքական։ Մենք չունենք, մեր հասարակությունը, մեր քաղաքական վերնախավը, մեր վերնախավ կոչեցյալը, մեր ակտիվ հասարակական շերտը, որտեղ ժողովուրդը ինքը ինքնուրույն որոշումներ չի կարող կայացնել։ Ժողովուրդը լսում է իր վերնախավի ներկայացուցիչներին, իր լիդերներին։ Այդ մարդիկ ունեն պատկերացում, թե ինչ պետք է լինի։ Իմ տպավորությամբ այդպիսի պատկերացումներ դեռ չկա Հայաստանում ձևավորված։ Որպեսզի մենք կարողանանք Հայաստանը դուրս գալ ճգնաժամից, բորանանք հենց Փաշինյանին։ Մենք պետք է հասկանանք, թե մենք ինչ ներքին եւ արտաքին քաղաքականություն պետք է ունենանք։ Ինչպիսին պետք է լինի մեր քայլերը մոտակա 1 տարվա ընթացքում, 2 տարվա ընթացքում, ինչպիսի հարաբերություններ պետք է ունենանք մեր հարևանների հետ, Ռուսաստանի հետ, չգիտեմ, Արևմուտքի հետ, Ադրբեջանի հետ, Իրանի հետ։ Մենք այդ պատկերացումները հստակ մեր համար պետք է պատկերացնենք, ինչպես պետք է սոցիալական մարդկանց վիճակը փոխենք, տնտեսական վիճակը փոխենք, Ղարաբաղի ճակատագիրը նենց անենք, որ վերջնականապես չկորցնենք, որպեսզի հանգարց Զանգեզուրը ճակատագրական հետևանքներ չունենա։ Մեզ ամեն ինչը մենք պետք է ամբողջական մեծ փաթեթ ունենանք պատկերացումների, այլ ոչ թե նստենք դիվանին ու սպասենք, թե երկիրը ինչքան պետք է վատանա, որ մարդիկ տեսնեն, թե ինչքան է վատը, որ ասեն, թե ինչքան վատն է Փաշինյանը, Փաշինյանին փոխենք։ Սա կներեք մի քիչ դիվանային
քաղաքականություն է, որ դիվանային քաղաքականությունը երկրի զարգացման տեսակետից տանում է դեպի կատաստրոֆայի։ Սա ակնհայտ է իմ համար։ Իսկ իմ մոտ այդպիսի տեսակ տպավորություն կա, որ այդպիսի մթնոլորտ է հասել Հայաստանը։ Պարոն Բոզյան, Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը օրինակ ասում էր, հույս ունենք, որ հետագայում եթե Հայաստանը նման իրավիճակում հայտնվի, կստանա համապատասխան օգնություն։ Ինչ նման իրավիճակում կարող է հայտնվել Հայաստանը։ Եվ իշխանությունը արդեն ինչ որ զգուշանում է նման իրավիճակից։ Տեսեք, ես չեմ ուզենա մեկնաբանել իշխանության ներկայացուցիչների այս կամ այն ձևակերպումներին, որովհետեւ տեսեք, ենթադրում եմ, որ նա ուզում է ասել, որ եթե մենք ինի աջակցեցինք ՀԱՊԿ-ին, հույս կա, որ ՀԱՊԿ-ն էլ վաղը կարող է աջակցել մեզ Ադրբեջանին այս կամ այն հարցի վերաբերյալ։ Բայց ես դուք եք հասկանում, ես էլ եմ հասկանում, որ դրանք տարբեր զուգահեռներ են։ Այսինքն այն ՀԱՊԿ-ը մեծ հաշվով թե Ռուսաստանի շահերը սպասարկող կառույց է, դա իրականություն է։ Այսինքն եթե Ռուսաստանին շահավետ լինի կոնկրետ հստակ լուծել այս խնդիրը, դա լուծի, ինչպես որ նա որոշեց, որ պետք է զորք մտցնի, դուք եք հասկանում, որ այդ որոշման խնդիրը կայացվել է Կրեմլում, ոչ թե Երևանում, ոչ թե Բիշկեքում, հա, ոչ թե Դուշանբեում, ոչ թե Ղրղստանում, Կրեմլում է որոշում կայացրել։ Իսկ այդ խնդիրը Կրեմլն է որոշում։ Այսինքն այստեղ ոչ Արմեն Գրիգորյանն է որոշում, ոչ նույնիսկ երկրների ոչ Նիկոլ Փաշինյանն է որոշում, ոչ էլ ՀԱՊԿ-ի մնացած երկրների ղեկավարներն են, դա որոշում է Կրեմլը, Ռուսաստանի նախագահն է մեծապես որոշում այդ խնդիրները։ Այսինքն որպեսզի մենք կարողանանք լուծել մեր խնդիրները, մենք պետք է ընդհանուր մեր միջավայրը հասկանանք ինչ է կատարվում, այդ միջավայրում ինչ շահեր են իրար հետ հատվում, որ մենք այդ շահերի մեջ կարողանանք մեր ընդհանուր շահը կարողանանք մաքսիմալ օգտագործենք։ Սա է խնդիրը։ Այս խնդիրը պետք է մենք որպես քաղաքական վերնախավ հասկանանք եւ կարողանանք այդ հասկանալով այնպիսի քայլեր անենք, որպեսզի մաքսիմալ շահավետ լինի Հայաստանի համար։ Պարոն Բոզյան, այնուամենայնիվ, ինչքան էլ մենք ասում ենք, որ մենք չենք մեծ հաշվով որոշողը, թե ինչ պետք է անենք, նույն հենց երկրի ղեկավարի սխալ բան եք ասում, մենք ենք որոշում մեր խնդիրները, ոչ մեկ մերտեղ մեր խնդիրները չի որոշում։ Այս պարագայում ամեն դեպքում մեր գործողությունների մասով անկախ պետություն է, Հայաստանը ինքն է որոշում իր քայլերը։ Այլ խնդիր է, որ այդ քայլերի համար պետք է պատասխանատվություն կրի։ Տեսեք, մենք շատ սխալ պատկերացումներ, ծայրահեղ սխալ պատկերացումներ ունենք։ Մեզ թվում է թե մեր տեղը պետք է ուրիշները որոշումներ, այդպեսի բան չկա, որտեղ մենք որպես ազգ դեռ երեխա ազգի կարգավիճակի մեջ ենք։ Մենք չենք հասկացել, որ ազգը դա հասուն մարդու պես պետք է որոշումները ինքը կայացնի։ Չկա այդպիսի բան, որ մեր տեղը պետք է ուրիշը որոշում կայացնի։ Մենք ենք որոշում, բայց մեր որոշման համար պետք է մենք կնենք պատասխանատվություն։ Այսինքն մեր քայլի համար կարող է պետք է մենք հարված ստանանք, կարող է հակառակը խրախուսվենք։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ քայլն է, որ քայլի արդյունքում տոկը կարող է խփել եւ որ քայլի արդյունքում մենք կարող ենք շահույթ ունենալ։ Ես այս պարագայում նկատի ունեի Ղազախստանի հետ կապված դեպքերը եւ դրա առնչությամբ մեր իշխանությունների որոշումը, որ ասացիք, որ մեծ հաշվով այդքան էլ մեր իշխանությունները, նույն Արմեն Գրիգորյանը եւ Նիկոլ Փաշինյանը իրենց անձնական դիրքորոշումը դա չի եղել։ Դու պարզ է, որ Ղազախստանի հետ կապված խնդիրը, քանի որ հարցս ասեմ, այնուամենայնիվ 2008 թվականին օրինակ մարտի 1-ի դեպքերի հետ կապված հրահրողներից մեկը Նիկոլ Փաշինյանն է։ Ինձ հետաքրքիր է, եթե մենք այսպես զուգահեռներ փորձենք անցկացնել, այն ժամանակ բողոքի ակցիայի հրահրող, զանգվածային անկարգությունների հրահրող, այս անգամ լրիվ հակառակ դերում։ Սա կարող է նաև իր դիրքորոշումը լինել, մարդը այդ տարիների ընթացքում կարող է փոխվել, թե միայն պաշտոնից բխող դիրքորոշում է։ Տեսեք, սա եւս մեկ անգամ ապացուցում է, որ հիմնական խառնակիչներից մեկը, որը 2008-ին հիմնական մեղավորներից մեկն եղել են սպանությունների եւ անկարգությունների, որ Հայաստանում կատարվեց, ինքը փաստացի հայտնվել է մի իրավիճակում, որտեղ ստիպված որոշում է կայացնում, որ կանխվի այն անկարգությունները, որ գնում է Ղազախստանում։ Սա եւս մեկ անգամ ապացուցում է, որ մարտի 1-ի դեպքերի համար ով էր մեղավոր եւ ով էր, այսպես ասած, ճիշտ։ Այսինքն, եթե պայմանական ասած մարդը ստիպված որոշում է կայացնում մի բան, որը իր անցած ուղուն հակասում է, դա նշանակում է, որ ինքը ակամայից խոստովանում է, որ ինքը նախկինում սխալ է եղել։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Այսինքն, սա պաշտոնից բխող որոշում էր ավելի շատ։ Ոչ միայն պաշտոնից բխող, այսինքն ինքը Փաշինյանը որոշում կայացրեց, ես կարծում եմ, որ ճիշտ էր այդ որոշումը, որպեսզի Հայաստանը որպես ՀԱՊԿ ղեկավարող կանխեր այդ անկարգությունները եւ երկու պատճառով, որովհետեւ դա անկարգություններ էին անում եւ բացի այդ նաեւ Հայաստանի շահավետ էր, որտեղ եթե Ղազախստանում իշխանության գար
շատ ավելի վտանգավոր իշխանություն, այդ իշխանությունը կլիներ շատ ավելի վտանգավոր բոլոր իմաստներով, Հայաստանը դրանից ոչ մի բան չէր շահի, նույնիսկ կարող է պատահի վնասներ ունենալ, այսինքն միանշանակ է։ Բայց երբ որ 2008 թվականի հիմնական խառնակիչներից մեկը ստիպված 2022 թվականին այդպիսի որոշում է կայացնում, իր որոշմամբ փաստացի ինքը ստորագրում է այն բանի տակ, որ ինքը 2008 թվականի սխալ էր։ Հասկանում եք, չէ՞։ Այո։ Այսինքն ինքը եթե սենց ձևակերպեմ, հա, պարզ ձևակերպեմ, եթե ասենք օրինակ մարդը, օրինակ դուք, եթե դուք նախկինում մի բան եք ասել, բայց հիմա դուք դրա հակառակ բանն եք անում, առանց ասելու նաև հակառակ, նշանակում է, որ դուք անուղղակիորեն խոստովանում եք նախկինում սխալ եք եղել։ Հասկանում եք, չէ՞, ինչ եմ ասում։ Մարդը անուղղակի իր գործողություններով խոստովանում է, որ ինքն էր սխալ 2008-ին։ Դե հիմա հետևյալ հարցը։ Արդյոք Նիկոլ Փաշինյանը, չնայած այս տարիների ընթացքում անընդհատ այդ ժամանակվա Հայաստանի իշխանություններին է մեղադրել, արդյոք հիմա ինքը այս քայլով հենց ինքը չի արդարացնում այդ ժամանակվա իշխանությունների գործողությունները։ Ես նույն բան ասեցի, այսինքն փաստացի իր այս քայլով ինքը փաստացի ապացուցեց, որ 2008-ին ինքն էր սխալ եւ այն ժամանակվա իշխանությունները ճիշտ։ Այս քայլով նա ինքը ապացուցեց։ Սա է նշանակում։ Գործերը կարող են փակվել։ Չէ, այսինքն սա արդեն բոլոր բարոյական, քաղաքական բոլոր իմաստներով իր այս որոշումը, որը ճիշտ որոշում էր, իր այս որոշումը ճիշտ որոշում էր։ Օբյեկտիվ պետք է ասենք, հա։ Ինքը ապացուցեց իր սրտից։ Ինձ հետաքրքիր չէ, թե ինքը սրտից էր քննելու ժամանակ ինչ տվայտանքների մեջ եղել կամ շատ ուրախ եղել, երկրորդական են դրանք սա։ Հասկանում եք, ինքը որոշում է կայացրել, որը ճիշտ որոշում էր բոլոր իմաստներով, եւ այդ ճիշտ որոշումը ապացուցում է, որ ինքը 2008-ին սխալ էր։ Սա ակնհայտ է։ Բոլոր իմաստներով սա ակնհայտ է։ Վերադառնանք մեր ներքաղաքական, խիստ ներքաղաքական իրադարձություններին։ Պարոն Բոզյան, մենք թիմ ընտրություններից խոսեցինք։ Այնուամենայնիվ մենք այսօր փորձում ենք ինչ-որ խնդիրներ լուծել։ Մենք ասում ենք, եթե միասնական լինենք, չգիտեմ, ինչ-որ հարցեր կկարողանանք լուծել, բայց ստացվում է այն, որ իշխանությունները այսօր բացեիբաց անում են այն, ինչ ուզում են, ոչինչ հաշվի չառնելով։ Մենք մինչև ուր կարող ենք այսպես գնալ։ Իշխանությունները մինչև որտեղ կարող են նման գործելավոճ ցույց տալ։ Գիտեք, ես մի հատ այդ հարցին sense պատասխանեմ։ Հայաստանում, ոչ միայն Հայաստանում, Հայաստանի վերջին 30 տարին, այլ երկրների պատմությունը ցույց է տալիս, որ Նյուտոնի երկրորդ օրենքը աշխատում է։ Այսինքն Նյուտոնի երկրորդ օրենքը ասում է, որ մարմինը շարժվում է ուժի ճնշման արդյունքում, չէ՞։ Հիմա եթե ուժի ճնշման արդյունքը աշխատում է, դա օրենք է, ֆիզիկայի բնության օրենք է։ Եթե դիմադրություն չկա, ինքան ընդհանուր ինքը անելու է այն, ինչ որ ուզում է։ Այսինքն իշխանությունը, երբ որ անում է ամեն ինչ որ ուզում է, չէ՞, եւ չկան որոշակի ամորտիզատորներ, որ կանգնացնի իրեն, հա, ինքը ամեն ինչ կանի, ինչ որ ինքը ցանկանա։ Հասկանում եք ինչ եմ ասում ես։ Այսինքն որպեսի մենք կարողանանք կանխենք իրեն, պետք է ձևավորվի քաղաքական այնպիսի բևեր, որը թույլ չտա, որ իշխանությունը այդպիսի բաներ անի։ Ինչպես է դա պատկերացնում, զանգվածային ցույցեր, ինչպես։ Գիտեք, ես նույնպես եմ ասում, զանգվածային ցույցերը դրանք հետևանքներ են, դրանք դետալներ են, դրանք գործիքներ են։ Քաղաքական ուժը պետք է ունենա քաղաքական օրակարգ, ես դա ասեցի։ Քաղաքական օրակարգը ինչ է նշանակում, որպեսզի հասարակ մարդկանց հասկանալի լինի, թե Նիկոլի այլընտրանք ուժերը իրենց ինչ են ներկայացնում։ Այդ մարդիկ պետք է հանդես գան հասարակությանը իրենց այլընտրանքային պատկերացումներով։ Իրենք պետք է ասեն հարգելի Պետրոս, Պողոս, Կիրակոս, մենք առաջ պատկերացնում ենք, որ այդ իշխանությունը պետք է փոխվի, որովհետև իշխանությունը SS պատճառներով վատն է։ Մենք առաջարկում ենք, որ իշխանությունը SS քայլեր անի իր ներքին կյանքում, իր արտաքին կյանքում, բան, եւ դա համոզիչ լինի Պետրոսի, Կիրակոսի եւ Պողոսի համար։ Եթե դա չեղավ, ինչ ուզում եք արեք, իշխանությունը մնալու է եւ ամենապնդվելու է։ Դա շատ պարզ ճշմարտություն է, այսինքն դա ես, չգիտեմ, նորություն չեմ հայտնագործում, սա բնական քաղաքագիտական նորմերից մեկն է։ Եթե քաղաքական ընդդիմությունը пассив է կամ չունի քաղաքական օրակարգ, իշխանությունը անելու այն, ինչ որ ուզում է անի։ Սա միանշանակ է։ Ամռանը երբ պետք է խորհրդարանական ընտրություններ լինեն, տարբեր քաղաքական ուժեր իրենց օրակարգ, իրենց առաջարկները ներկայացնում էին։ Դա հասարակության կողմից չընդունվեց կամ չուզեցին ընդունել։ Հիմա եթե էլի առաջարկներով ներկայանա, օրինակ, եթե էլի լինի ընտրություններ, մենք հասարակության ուրիշ կամք ենք տեսնելու։ Տեսեք, հասարակությունը որ չընդունել, դրանք պետք է հետևություն անել, թե ինչի չընդունել։ Պետք է վերլուծել։ Ինչի չընդունեց հասարակ, պետք է վերլուծել, չէ՞։ Այսինքն մարդը, երբ որ ինչ-որ մի բան անում է, չի ստացվում, մարդը պետք է մտածի, թե ինչի չի ստացվել։ Եթե մարդը մտածելու արդյունքում մտածում է, որ թե խնդրեմը իր մեջ է, այլ հասարակության մեջ է, ուրեմն ինքը քաղաքականությամբ չի կարող զբաղվի։ Դա միանշանակ է, կոնկրետ ստեղ։ Հասկանում եք։
Դրա համար ես ինչ եմ ուզում ասեմ, մարդը եթե ցանկացած բնության մեջ, եթե տեսնում է, որ ինչ-որ խնդրեմ չի ստացվել, մարդը պետք է վերանայի իր մոտեցումները, պատկերացումները, որպեսզի կարողանա ստացվի։ Ինք ավելի լավ հասկանա թե հասարակությունը ինչի այսպեսի որոշում կայացրեց, ինչի այսպեսի որոշում չկայացրեց։ Ամենահեշտը մարդկանց փնովելը, որ մարդիկ սրիկ են, սխալ են, չգիտեմ, ժեխ են, դա քաղաքական լուրջ մակարդակի պահվածք չէ։ Լուրջ պահվածքը կայանում է նրանում, որ քաղաքական ուժերը պետք է կարողանան օբյեկտիվ, ճիշտ վերլուծեն իրենց սխալները, թե ինչ պետք է անեն, եւ իրենց սխալները վերլուծելով ճիշտ օրակարգով հանդես գան։ Ես ասեմ, որ անկեղծ էլի բան չբացահայտեմ, այսօրվա պայմաններում Փաշինյանին այլընտրանք ձևավորելը շատ հեշտ է, որովհետեւ Փաշինյանը տեսանելի մակարդակով բոլորի համար պարտված գործիչ է։ Այսինքն այդպիսի գործիչներ շատ քիչ կան աշխարհում մեկ, որ մնում են իշխանության մեջ։ Մարդը պարտվել է երկիրը։ Մարդը պարտվել է պատերազմը, տարածքներ է կորցրել, 5000 մարդ զոհ է տվել, չէ՞։ Այսպիսի մարդուն այլընտրանք ունենալը դա շատ դժվար գործ չէ։ Տեսեք Հայաստանի պատմության մեջ վերջին 30 տարի մեջ քանի հոգի կան, որ Փաշինյանի մակարդակին են եղել։ Իհարկե ոչ։ Տեր-Պետրոսյանի ժամանակ Հայաստանը տարածքներ է գրավել, Քոչարյանի ժամանակ ձեռքբերումներ է ունեցել, Սերժ Սարգսյանի ժամանակ կորուստներ չունեցավ Հայաստանը, չէ՞։ Եթե մենք մեծ հաշվով տեսնենք, չէ՞։ Հիմա Նիկոլ Փաշինյանը բոլորից տարբերում է նրանով, որ ինքը այնպիսի կորուստներ է ունեցել, թե ազգային մակարդակով, թե քաղաքական մակարդակով, դա պարզապես այնքան տեսանելի է մարդկանց համար, որ այնքան հեշտ է այս մարդուն այլընտրանք ձևավորելը, որ պարզապես իմ համար գոնե զարմանալի է, որ մինչև հիմա այդ այլընտրանքը ձևավորված չէ։ Հասկանում եք։ Սրա ձևավորված է, պարոն Բոզյան։ Նորից եմ կրկնում, եթե ձևավորված բանը այլընտրանքը չի աշխատում, նշանակում է դա այլընտրանք չէ, այդ այլընտրանքը չի աշխատում, չէ։ Ուրեմն պետք է մտածել այդ այլընտրանքը ինչպես անել, որ աշխատի։ Դա շատ པարզ սխեմ է, եթե դու չես կարող ձևավորել այլընտրանք, նշանակում է դու խոստովանում ես, որ Փաշինյանը չունի այլընտրանք։ Եթե մենք ընդունենք, որ Փաշինյանը այլընտրանք չի կարող ունենալ, ուրեմն մենք պետք է խոստովանենք, որ հայ ժողովուրդը համաձայնվել է, մենք պետք է պարտվեինք, հայ ժողովուրդը համաձայնվել է, որ պետք է Ղարաբաղը կորցնենք, հայ ժողովուրդը համաձայնվել է, որ մենք այո, համաձայնվել է։ Այսինքն ժողովուրդը համաձայնվել է դրա հետ։ Երբ մենք հարցումներ ենք անում շատ հարցերի հետ, չէ, դուք կներեք, արդեն դուք ասում եք, որ կներեք, դա նոնսենս է։ Երբևիցե ոչ մի ժողովուրդ չի կարող համաձայնվել, որ լավ էր, որ մենք Ղարաբաղը կորցրեցինք։ Չի կարող որևէ ժողովուրդ համաձայնվել, որ այդպիսի ժողովուրդ աշխարհում չկա։ Կներեք, դա արդեն մանիպուլյացիայի էլեմենտ է։ Այսինքն սա եթե ես ուզենամ ինձ արդարացնեմ, ասեմ, որ ժողովուրդը դեբիլ է, կներեք, ես տենց բան կասեմ, բայց ես ինչ-որ տենց բան կյանքում թույլ չեմ տա տենց բան ասեմ, որովհետև ոչ մի ժողովուրդ էլ ինքը չի արդարացնի, որ լավ եղավ, որ Ղարաբաղը կորցրեց։ Այսինքն ցանկացած մարդ էլ հասկանում է, որ վատ բան եղավ։ Եվ ցանկացած մարդ էլ հասկանում է, որ Նիկոլ Փաշինյանի կառավարման ժամանակ եղավ դա, չէ՞։ Իսկ չեղան մարդիկ, ովքեր փորձեցին հարմարվել այնուամենայնիվ։ Բայց ինչի հարմարվեցին, որտեղ այդ մարդիկ չտեսան իրենց այլընտրանքը, որտեղ չտեսան այլընտրանքային առաջարկները, առարկայական այլընտրանքները, թե ինչպես իսկ կյանքը կարող է լավանալ, իր ամուսնությունը լավանալ։ Դա է խնդիրը։ Մենք ինչի ենք մենք ուզում անընդհատ այդ խնդիրը չնկատել մենակ այն բանը, որ մարդը վատն է։ Այսինքն մարդը վատն է, մարդը կներեք դեբիլ է։ Չէ, եթե մենք ընդունում ենք, որ հայ ժողովուրդը դեբիլ է, դեբիլ ժողովուրդ է, ուրեմն մենք պետք է փակենք քաղաքականությունը, կներեք։ Բայց ես չեմ կարծում, որ մեր ժողովուրդը կներեք դեբիլ է։ Ես այդպեսի կարծիք չունեմ։ Ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը այսօրվա դրությամբ շփոթված վիճակի մեջ է։ Ինքը իսկապես այլընտրանք է ուզում, ինքը ուզում է այս վիճակից դուրս գալ, պարզապես չի կարող գտնել ելք։ Իրեն ելք չեն առաջարկում, առարկայական, տեսանելի, իրատեսական ամենակարևորը չեն առաջարկում։ Դրա համար քանի որ չեն առաջարկում, ինքը տեսեք թիմ ընտրությունները Հայաստանի 30 տարվա ընթացքում ես չեմ տեսել երբևիցե մի դեպք, երբ որ տեղական ընտրությունները այդքան հակադրվեին իշխանությանը։ Հակառակը տեղական էլիտաները միշտ ուզում էին հարմարվեին իշխանությանը։ Հիմա տեսնում եք, թե ինչ մակարդակի դիմադրություն է գնում, ընդ որում քաղաքական գործոնի իսպար բացակայության պայման, այսինքն քաղաքական ընդդիմությունը զրոյական դերակատար ունի այս թիմ ընտրությունների վրա, բայց թիմ ժողովուրդը դիմադրում է իշխանությանը։ Դուք հասկանում եք, այդպես բան չի եղել Հայաստանի 30 տարվա մեջ։ Չի եղել այդպիսի բան։ Սա պարզապես նորույթ է, որ ժողովուրդը ինքնուրույն դիմադրում է այս իշխանությունը առանց որևէ քաղաքական հենարանի։ Սա է խնդիրը։
Պարոն Բոզյան, թերևս տարին նոր է սկսել եւ երևի մենք հաղորդման սկզբում պետք է կանխատեսումների մասին խոսեինք, բայց այնուամենայնիվ ինչպիսի քաղաքական տարի է մեզ սպասվում, ինչով է առանձնանալու այս տարին հենց քաղաքական Դե ես չեմ կարող այդպեսի կանխատեսում անեմ, թե ինչա մեզ սպասվում։ Ես կուզեի ասել, թե ինչ կուզեի, որ ես այդպես լիներ։ Ես այդպեսի դրա մասին ես կուզեի, որ մենք իսկապես այս իրավիճակը փոխեինք, որովհետև մենք շատ ոչ հարմոնիկ վիճակ է մեր եւ հասարակության եւ իշխանության միջեւ։ Իսկ մենք բոլորս զգում ենք, որ այս իշխանությունը վատն է։ Ընդհանուր առմամբ մեծ մասը դա այդպես է զգում։ Մենք բոլորս հասկանում ենք, որ միգուցե ինքը ինչ-որ քայլեր ճիշտ է կատարում, ինչ-որ քայլեր սխալ է կատարում, ես չեմ ուզում մեջ մտնեմ։ Այնպես չէ, որ բոլորը ամեն ինչը սխալ է կատարում, այդպեսի բան չկա։ Ցանկացած իշխանություն ունի իր դրական եւ բացական բալանսի կողմերը, միանշանակ։ Բայց մեծ հաշվով այն արհավիրքները, որ բերեց այս իշխանությունը մեր գլխին, բոլորիս համար էլ պարզ է եւ ամոթել է, որ այս իշխանությունը վերարտադրվի։ Հասկանում եք։ Եվ ես շատ կուզենայի, որ մեր ժողովուրդը, մեր հասարակությունը հասկանա, որ մեզ պետք է իսկապես այլընտրանք այս իշխանությանը, եւ այդ այլընտրանքը ձևավորվի։ Ինչքան շուտ ձևավորվի այդ այլընտրանքը, այնքան մեզ բոլորիս համար ավելի լավ կլինի։ Լավ կլինի երկրի համար, երկրի շահի համար, պետության համար, մեր բոլորիս համար, առանձին վերցնած մարդկանց համար, որովհետեւ եթե այս իրավիճակը շարունակվի, իսկ ակնհայտ է ես տեսնում եմ, որ փաստացի մարդկանց մեծ մասը դժգոհ է այս իշխանությունից եւ ոչ մի հերանեկար չի տեսնում ես այդ аэроպորտների հերթը թե ինչ աստիճան է հասել արդեն արտագաղթի, մենք տեսանելի է այդ ամեն ինչը, իսկ այդպիսի երկրում ոչ մի հերանեկար չի, որտեղ այդպիսի երկրում մարդիկ ներդրումներ, լուրջ ներդրումներ չեն անի, որտեղ եթե ով ներդրում կան, երբ որ տեսնի, որ մարդիկ փախնում են, այսինքն պոտենցիալ սպառնողները փախնում են այդ երկրից, ով դրա մեջ կմտնի այդ process-ի մեջ, կամ Ղազախստանի դեպքերը տեսնելով, ով կմտածի, որ այսպիսի անկայուն իշխանության հետ գործ կարելի է ունենալ։ Տեսեք, Ղազախստանը վաղուց մեզ հետ գործ չեն ունենում։ Չէ, ես նկատել եմ այն, որ դրա եմ ուզում ասել, իսկ առանց ներդրումների մարդկանց կենսամագարտակը չի կարող բարձրանալ։ Թոշակները իրական չեն կարող բարձրանալ։ Թոշակների բարձրացումը, տեսեք, մեր մոտ 8-9%-ի ինֆլյացիայի պայմաններում մարդիկ աշխարհում, չգիտեմ, 2-3-4%-ով բարձրացնում են աշխատավարձները թոշակները։ Դա խայտարակություն է, մենք բոլորս էլ հասկանում ենք, չէ՞։ Այսինքն, այս աստիճանի ինֆլյացիայի պայմաններում ավտոմատ պետք է մարդկանց աշխատավարձները բարձրացվեն համարժեք տոկոսով, չէ՞։ Բայց քանի որ իշխանությունը հնարավորություն չունի դա, որտեղ ներդրումներ չկան, փող չկա, այդ փողը ռեալ չկա։ Քանի որ ռեալ փողը չկա, մարդիկ փաստացի ինֆլյացիային անում, որպեսզի ինֆլյացիայով կոմպենսացնեն իրենց բաները, մի քիչ էլ բարձրացնում են, որպեսզի մարդկանց խափեն, որ իբր թե մենք դեր աշխատավարձ թոշակները բարձրացնում ենք։ Պարգևաճարները չխոսեն։ Պարգևաճարների մասին, դու պարգևաճարները դա առանձին մի թեմա է, դա բայց ուզում ասեմ, որ մեծ հաշվով բոլորն էլ հասկանում են, որ այս իշխանությունը արդեն չունի հնարավորություն մարդկանց կենսամակարդակը բարձրացնելու, չունի հնարավորություն արդար երկիր սարքելու, չունի հնարավորություն նորմալ երկիրը զարգացնելու, որ ինքն ունենա վստահելի գործընկեր դրսում։ Չկա այդպիսի բան արդեն։ Ով լուրջ կվստահի մի մարդու, որը պարտվել է պատերազմում։ Հասկանում եք, պարտված պատերազմի լիդերը ինքը չի կարող երկիրը տանել առաջ եւ իր հետ ոչ մեկ լուրջ գործընկեր, իրեն համարելու են ժամանակավոր մարդ, որ վաղ թե ուշ իրեն ինչ-որ մեկը փոխելու է։ Այսինքն մարդիկ հիմա դրսում գործընկերներն են, մենք սպասում են, թե երբ է Հայաստանում այդ փոփոխությունը կատարվելու, որպեսզի այդ նոր իշխանությունը հետ աշխատեն։ Պարզապես այդ նոր իշխանությունը իր հայտ չի գալիս բազմաթիվ գործոնների պատճառով։ Սենց է վկայում։ Շնորհակալ եմ զրույցի համար։